ստեղ Սանկտ-Պետերբուրգում։ Ադնարազվիներից ամենաշատ ինձ խնդրեցնում է ադնարազվի չայի պակետը, որը մի հատ կոֆեի ափսեի մեջ չորացած, կրկված, տենց շկաֆի մեջ մի շաբաթա դրած է։ Ու դի մենակ զիբիլակցում տան տղամարդը։ Իսկ տան տղամարդը խոհանոցի շկաֆերից օգտվում է երկու դեպքում՝ մի անգամ աղը մանգալուց, մի անգամ էլ զուբաչիստկեն։ Ուրիշ բանի տեղ չգիտի այդ մարդը։ Ու երբ որ հերթական անգամ աղը կամ զուբաչիստկեն է մանգալի, տենում է այդ կրկված, այդ մի ամիս դեմ մնացած այդ չայի պակետը, ասես վեկա, արա դե գցեք զիբիլ էլի։ Օրինակ իմ սերնդի ներկայացիչները տելևիզոր նայելուց են, որ սաղ կինոն նայ բրծել ենք, անիմաստ կինո եղել, բայց վերջում սպասել ենք տիտրերով արագ-արագ նայենք, ընդ է հայկա թե չէ, ու որ հայ ենք տեսա, ասում ենք վայ հայ է, տեսա՞ր, ու հլը փորձի կողքինդ ասել չէ, ո՞նց է, չտեսա՞ր, ու որ ասես ով էր, ինչ աներ, ինքը հետի չի տեսել, որովհետև միշտ կարդում ա տիտրերի վերջինը, ով, ովնա, ովիչ, ինկո, յան, ա, հայա, բա որ կարդում ա շվիլի, ձե, մատ վերացի կար, մատ հայ չկար, մենք սիրում ենք, որ սաղ տեղերը հայկա, էլի, որ էլ էլ հայ է, նուպագածին էլ հայ է, վիճակն է, էլի, էլ որ ավտոմատ կարող կեն հայնա ստեղծեք, ունավոր տելևիզորը հայնա ստեղծեք, սիրում ենք, դես բաներ ասելու սիրում ենք, բայց որ մեկին ասես, ախպերական քել իրար այդ բիզնես դնենք, ասում ա, ախ, որպես հայերի հետ գործ չունես, ինչից է, որ ասենք ռուսական հերթի, վերջը տեսնում ես, մի 500 մետրից տեսնում ես վերջը, որն ա, խելո, գնում կայանում ես այդտեղ, արա հայերի հերթը ոչ վերջն է այլևում, ոչ սկիզբը, սենց 50 հոգի խառը կայնած են, ոչ թե 500 մետրից չեր ջոգում, հետ ու մտում ես մեջները, սենց ուզում ես ջոգես վերջնով, ուզում ես մեկին հարցնես, ցավը տանեմ, վերջը դու ես, քեզնից հետո ես կայնեմ, ընենց դեմքով ա քեզ նայեմ, որ ես վերջը չեմ, իմ հետ գործ չունենաս, այդ դեմքով, դու էլ չես ասում ոչի բան, դու էլ ես դառնում իրանցից, իր հետ նույն հայերից, սենց կարում ես, ասում ես, լավ ջոգեմ, երբ կարա մտնեմ։ Մեր մանկությունից, ես էլ սերնդին եմ պատկանում, որ մեզ միշտ հակցնում էին սերրի գույնի ռետուս, խի սերրի, այս ես միտեղ կուլուլած գծած էր ելում, ոնց որ սատկած կռիս էր ելում, ու միշտ ինձի խնդրեցնում էր, որ այդ ռետուսը հակցնելուց քաշում էին մինչև ծիծիկներ, ու հետի նրա համար չէին քաշում, որ փորիկն է տաք մնա, ծիծիկներն է տաք մնա, չէ, նրա համար, որ դաժե դրա համար չի, որ հակիցը չընգնի, պրոստը այդ ռետուզները միշտ վերևից մի այսքան երկար էին, ներքևից էլ մի այսքան էին երկար, տենց հետևից էլ կաշտալով հետում էին։ Կչաց ավտոպտս։ Այս կարգի պչաց ավ։ Ես ու ռուսերենը, ոնց որ Հայաստանն ու ֆուտբոլը։ Ես էս սերնդին եմ պատկանում, որ մենակ տեղետալուց էինք լողանում ու սպիտակ նասկի հակնում։ Հեսա։ Տեղ եմ էիք ես որ լողացած սպիտակ նասկիներով։ Երբևից է լսացս ամենա էշ ռեկլամը։ Не знаете, что подарить вашему любимому? Мы вам поможем. Подарите персидские ковры Санам. Урохи, ай, ах, кузен. Мене кай тагамарте, кара аси, машнис оти фильтре похи, хочи етум. Մենա հայ կինը կարա ասի, տունը մի գրամ բան չկա ուտելու, մի գրամ, ոնց էլ չլի մի բուր գրեչկա կրնի, խաշի ուտենք մեր ակարը։ Մենակ հայերը կարան կոշիկի ռազմերը, հեռախոսի համարը, ավտոյի համարը, դամաֆոնի համարը իրար հետ բռնցնեն։ Ինչ պակաս հայեն, հայերից էին խոսում, իդե։ Եսի հեսան մեկ մեկ ալներ աշիրը, ախը կալակցիկ, ամ։ Ամ։
Մենակ ախր գալակտիկ կարա շշուկով խոսեն իմ մասին, մեկը մյուսին ասելով՝ Մինասը, ինի ասի Մինաս չես, տղան ու կնյազը։ Մենք ընջենք մենք միշտ դժգոհ։ Էդ ինչի՞ց է, որ հարցում են որտե՞ղ է սաբրում, ուզում ես ասա Կազանսկի սաբորի մեջ է։ Կոստյո արա լավ է գնացել ասելես Կազանսկի սաբոր։ Որտե՞ղ ուզում ես ասա Պիտերում։ Ոյ քեզի բան։ Մենակ հայերը կարան ռուսական անձնագրի մեջ տեղ կա, չէ՞, Սիվենի պալաժինը։ Մենակ հայերը կարան դրա դիմաց գրել նորմալն է։ Սիվենի պալաժինը նորմալն է։ Մենակ հայերը կարան խոհանոցում 84 թվի արտադրված ճմրտած ալյումինից կաստուրկով ճաշը են ուտեն, բայց շկաֆի վրա 3 տարի կարոպքի մեջ ծիվալը դրած է։ 3 տարի ես կոճերով էլ կծրած ա, որ մատը գճարտ են բացեցիր։ Էդ երեխուն ա։ Էդ երեխեն դեռ չի խոսում։ Չոճը չի անում, պտի մեծանա, պսակվի օժի։ Հա, մատը ձեր չտաս։ Ոայ աստծո։ Մենակ հայերը կարան գնան ձուկ բռնելու, բայց խորոված ուտեն։ Մերսի։